Նախորդ ծրագրերից պարզ է դառնում, որ Մարիամը համացանցում ամենաշատ քննադատվող, իսկ Անժելան ամենասիրված մասնակիցներն են։ Սակայն վերջին խոսակցություններից պարզ դարձավ, թե ում գլխին են սև ու մութ ամպեր կուտակվել։ Դու լացում ես նրա համար, մենակ որ վախենում ես լքես պրոյեկտը, թե լացում ես նրա համար, որ դու չգիտես ոնց ճիշտ ձևի գնաս։ Դու միակ մարդն ես, որ քո ուժերին պետք է հավատաս մինչև վերջ, եթե անգամ ոչ ոք քեզ չի հավատում։ Ողջույն, ես Լիլիթ Բասյան եմ և դուք դիտում եք 2XL Reality Show-ն։ Այս ծրագրում դիտեք Կշեռ, 4-րդ շաբաթ, ով է լքելու նախագիծն այս շաբաթ, փորձություն, որը փոխեց ամեն ինչ, մասնակիցները հաղթահարեցին թե իրենց վախերը և թե հայտնվեցին շփոթության մեջ, փակ քվեարկություն ու հրաժեշտ 6-ից 1-ին, ձեզ հետաքրքիր է թե ում։Ուզում էի ասի Անժելաս գուշ չին գնաս, սյուրտես։ Ոնց եք, լարված, շատ։ Բայց զգում եք, որ ոչ մեկ ոչ մի բան չի ասում, լռություն է տիրում։ Դպ։ Ոնց եք։ Նորմալ։ Նա։ Տխուր, լարված։ Հա։ Ես է ձեր հետ։ Ամեն ինչից մի քիչ, մի քիչ։ Վերադառնանք ձեր քաշին և ամփոփենք արդյունքները այս շաբաթվա կապույտի։ Դուք կորցրել եք 7.8%։ Անցոր դժգոհ եք ձեզանից։ Որ դեղին թիմին ասեք, դեղին թիմը կորցրել է 8.4%։ Բայց անդրադառնամ առանձին ձեր արդյունքներին։ Անուշ, գոյես արդյունքից հետ։ Այո։ Հպարտ ես քեզանով։ Այո։ Դու կորցրել ես 10 կիլոգրամ և 300 գրամ։ Անժելա, դու կորցրել ես 8 կիլո և 800 գրամ։ Սիդիկ, ես հիմա քեզ ուրախացնելու եմ։ Դու կորցրել ես 7 կիլո և 800 գրամ։ Ոնց որ տխուր եք։ Լարված։ Անուշիկ, քանի որ դու շատ լարված ես, ասեմ քո արդյունքները։ 8 կիլո և 100 գրամ։ Մարիամ, լուրջ ավելացել է, բայց դու գիտես թե եմ ավելացել։ Եվ դու ես կերել երշիկը։ Չէ, ես չեմ կերել բան։ Հաստո՞ր։ Ու մեկ, խնդրում եմ մեկ։ Ես մեկ եմ ասել։ Երեք ու կեր, չէ, երեք ու լավ,
Bravo! Ինը կիլո. Արմինե. Արմինե. Ինչ ես կարծում, ինչքան ես նիհարել կամ նիհարել ես, թե ոչ? Ես երազում եմ 2 կիլո նիհարեմ. Յոթանասուն յոթ. Թե? Մայա օգնյունը լեդի. Հաղորդման սկզբում դու ասեցիր, որ ունես երազանքի քաշ։ Այո։ Որն է ձեր երազանքի քաշը։ -20 կիլոգրամ, այսինքն 65։ Նույնն է իմ երազանքը մնում։ Դու գրեթե հասել ես քո երազանքի քաշին։ Մոտենում եմ դանդաղ քայլերով, հաստատում ու դանդաղ քայլերով։ Եվ քո արդյունքը 7 կիլո եւ 400 գրամ։ Անհանգիստ եք։ Ես էլ եմ ձեր համար շատ անհանգիստ։ Իմ համար ամեն շաբաթ այս օրը բավականին ծանր օր է։ Քանի որ ձեզանից յուրաքանչյուրին ես իրոք ուզում եմ հասցնել իր նպատակին եւ չեմ ուզում, որ ձեզանից ոչ մեկ հանձնվի։ Հիշեք, որ ձեր հաղթանակը իմ հաղթանակն է նաեւ։ Ու հիշեք, ես ձեզ շատ եմ սիրում։ Մենք էլ քեզ։ Ես հպարտ եմ ձեզանով։ Անկախ ձեր թերություններից եւ առավելություններից ձեզանից յուրաքանչյուրը ունեցել է շանս։ Ես հասկանում եմ, որ դուք հասցրել եք ընկերանալ, բայց ամեն դեպքում սա մրցույթ է։ Եվ դուք պետք է քվեարկեք։ Հիշեցնեմ, որ այս շաբաթ իմունիտետ ունեն անմտություն է վախենալ նրանից, ինչն անխուսափելի է, չունենալով այլ տարբերակ, մեր մասնակիցներին մնում է միայն հաղթահարել սեփական վախերը եւ եւս մեկ քայլով մոտենալ երազանքին։ Փորձություն, որը փոխեց ամեն ինչ։ Եթե ուզում եք ոչինչից չվախենալ, հիշեք, վախենալ կարելի է ամեն ինչից։ Այսօր հերթական փորձության միջոցով կհասկանանք, թե մասնակիցներից ով է ավելի խիզախ եւ կծանոթանանք նրանց վախերի հետ։ Մեկ ձեռքի օգնությամբ շոշափելով նրանք պետք է հասկանան, թե ինչ է դրված արկղում։ Հիմա կսկսենք փորձությունը եւ այս փորձության հաղթողը կստանա իմունիտետ հաջորդ կշռման ժամանակ։ Դա նշանակում է, որ տվյալ մասնակցի դեմ ոչ ոք չի կարող քվեարկել։ Դե տեսնեմ քեզ։ Բան կա մեջը։ Խոտա։ Դա այս շարժվող բան կա ներսում։ Երևի խոտը շարժվում է։ Չի կարա չէ իրա մեջ մուկ լինի, չէ՞։ Մի նայի։ Եպեք է հեմար նայ։ Չու է պան։ Ինքս տեղը։ Ես համով չեմ, էլ յուղոտ չեմ։ Փախնում ա։ Դես։ Ես քեզ կփախնեմ։ Չէ, բան չկա։ Ինչ որ թղթի նման բան։
թուղթը հանեմ։ Ինտես դե, արի։ Մորթի ունի։ Ինչա։ Այ, զվողանում եմ, կամ զզվում եմ կպնեմ, բայց խրխրտվում է։ Համյակա։ Այո, դաշտամուկ է։ Իսի համյակա։ Համյակա։ Կարծում եմ մկնիկա։ Չնայած որ չնշեցիր մկան տեսակը, բայց ես ընդունում եմ պատասխանը, ճիշտ պատասխան։ Երևի սուսլիգ է։ Համյակա։ Ճիշտ պատասխան։ Համյակ։ Ճիշտ պատասխան։ Ապրես։ Տեսնեմ հաջորդ փորձությունը ինչպես են հաղթահարելու։ Շնչա։ Յախ։ Ցածր ար։ Այ։ Հա, մտա կպա։ Փշերովա, բայց ի՞նչա։ Չեմ կարա գուշակե, ոզնի չի կարա լինի փոքրա։ Մամ։ Խելոք քեզ պայտը։ Ոյ։ Գծես։ Չէ։ Չգծես դու։ Մայլո։ Օգնում եմ քեզ։ Ինչ թած բանա։ Խեցի մազերը պոկեցիր, մի հատ ասում ես ինչա։ Բայց ինքը անշարժ այն։ Սպանեցիր մտը։ Կներես։ Ինչ ջրի մուռն է պատի վրի։ Այնուր կանաչ ես նմանա։ Գիտեմ դրա նման։ Չեմ կարա գուշակեմ, չեմ պահել, չեմ ունեցել, չեմ տեսել։ Ինչ անուն տամ։ Չո։ Չեմ գուշակում, ինչա։ Կենթանի չի։ Չզմեցի։ Մեջը փափուկ էր։ Չի, բայց ինչ զզվելի բան է։ Յոք։ Այս ռոնունի ոչ չգիտեմ, որ ասեմ։ Պատասխան չկա։ Չգիտեմ խո։ Քեսի յոժիկի սպանեցիր։ Յոժիկ։ Հա, մեղքի։ Ոնց յոժիկ չերես։ Լողացրել էին։ Այ, այ, դու նա ձերտու, դու պակի այդ կերը, ձերտու, դու, համանց, մամուս, կամանց, կամանց, շարժվեց, չէ, չի շարժվում, չեմ իմանում, պատասխան չունենք, Եվ պատասխան թաց խոտ։ Պատասխանը սխալ է։ Մոխ։ Էսի մոխա։ Ճիշտ պատասխան։ Ոզնի։ Պատասխան։ Ոզնի։ Սխալ պատասխան։ Անցնենք մյուսի։ Յո։ Պատկերացրու, որ սա խորովածի ամանը։ Բանը։ Ես ինչ կպչուն էր։ Կպչուն ես ես սրտի կատված։ Ես ինչ կպչուն էր։ Սա իրա ուտելիքնա, թե ինքնա։ Մեղրի մեջ ինչ-որ նեղ երկար բարակ։ Այ։ Ինչ պատը։ Օյի։ Չգիտեմ։ Մի ռուպե։ Այ։ Անուր։ Օյ։ Անուր։ Հրաֆուրս։ Ջիջույա։ Հենց հանգիստ ասում ես ճիճու, հա ես բացի կռիսից անկեղծ ասած ոչ մի բան։ Այս բանը իսկական ճիճու չի։ Ժելե, յա։ Այդ քո պատասխանն է։ Միրոպե։ Հա, ժելե, յա։
Ճիշտ պատասխան։ Ապրես։ Այն մարմիլատ կա ճճուները, որ կան ներքր կողցր։ Հետո։ Ինչ որ քաղցր կպչուն, չեմ կարա ասեմ ինչ։ Այն ժելի կոնֆետներիցը, բայց որդի նման է։ Այդ քո պատասխանը։ Ճիշտ է։ Չեմ ինչը։ Չես ուզում փորձես։ Չէ։ Հանձնվում ես։ Հա։ Ցույց տա ինչը։ Չէ։ Չեմ ուզում։ Արի, արի, արի։ Ոյ բալուս կաման։ Կաման, չկծես։ Վախ, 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 վախ։ Ջիջու բան կոնֆետ։ Ջիշ։ Կարան նպստեմ։ Անժել, պատրաստ։ Սեցին։ Ու, սառներ։ Սառը ու հա, իհարկե կգուշակե։ Վարուն գա։ Ինչ բառուն գա։ Չհանես։ Բառունգի նման է, բայց խի ախոնով։ Կարա միամ կտրեն։ Տեսնեմ իրականում մեջը կորիս գա։ Չի կտրվում չէ սա բառունգ։ Ուզում եմ եղունգով բացեմ։ Մեջը կորիս գա։ Իսկ ինչո՞ւ։ Մի վարկյան, բայց խիչ էր սկիզբը պոգվում։ Հոտա գալի։ Հա, վարունգա, թթու դրած վարունգա, մարինացված թթու դրած, թե թարմը չի, ինքը խոնավեր հաստա, թթու դրած վարունգ։ Կող բան չկա։ Վարունգա։ Ապրես։ Եմ պատասխան։ Վարունգ։ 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 Հա։ Գներեք։ Վարունգ։ Հա, հայերեն հենց վարունգա, չէ՞։ Մարունգ։ Ճիշտ պատասխան։ Պատասխան։ Վարունգ։ Ճիշտ պատասխան։ Պատասխանը Վարունգ։ Վարունգ։ Լավնա։ Դե մի հավես չէ։ Նա։ Տեսնում եք անցառու սերենին, որովհետև դա նշանակում է, որ եթե Անդրեյ մեկը շարժվեց, փրչում, փրչոտ։ Շորժում ոստեղ երդում եմ։ Ես ուժեղ եմ։ Այ։ Ես ոտում եմ պորտֆելը։ Արժե իր համար։ Այ։ Ես նոր ես գազերով կեքսի եմ արժոնի։ Այ։ Ես երկար ինչ-որ բեղեր եմ զգում։ Հավ ես գտնա։ Կարան բարձասնեմ։ Վայ, ականջներ ունի։ Նապոյա, նապո։ Պատասխան։ Նապաստակ։ Նապաստակ կամ ճագար։ Հա։ Ույդի։ Իսի նապաստակը։ Ի, ես իմացա։ Նապաստակա։ Պատասխանը նապաստակա։ Նապաստակա։ Արդյունքում ունենք 5 ճիշտ պատասխան Մայրամից։ Շնորհակալ։ Եվ 5 ճիշտ պատասխան Անժելայից։
Ես դուք ստանում եք իմունիտետ, հաջորդ քվեարկության ժամանակ ձեր դեմ ոչ մեկ չի կարող քվեարկել։ Շնորհավոր։ Հիշեցնեմ, որ այս շաբաթ իմունիտետ ունեն Մարիամը և Անժելը։ Նրանց դեմ դուք չեք կարող քվեարկեք։ Ես հուսով եմ, որ սա ձեր համար կդառնա ոչ թե կոտրվելու առիթ, այլ ավելի ու ավելի պայքարելու։ Ես հասկանում եմ, որ բոլորիս համար գալու է տխուր պահ։ Եվ հիշեցնեմ, որ հաղորդման վերջում մնալու է մեկ հաղթող։ Իսկ հիմա մեր հաղորդման կանոնների համաձայն կապույտի մը կորցրել եմ ավելի քիչ։ Քաշ, մենք հրաժեշտ ենք տալու մասնակցի կապույտ թիմից։ Ես կգնամ։ Լարված եք։ Սիրիկ։ Սիր, ինչի ես լացում։ Անին է գնում։ Զարգ ձեր կենքս, չում դա ձեզ դխով։ Ինչ կասեք նրա մասին, որ ես մտա ձեր սենյակները։ Այն սպասել էր, որովհետև ես կանոր ու տենց բան չեր ավա։ Արմինե, ուզված ես դու շատ։ Հա, իմ ընտրությունը իմ սրտով չէր, բայց ես սիրում եմ արդար գտնվել։ Հա, ես գնացել եմ անուն եմ գրում, ժպտում եմ, նրամ է, որտեղ ահավոր մոտ ու մենք Արմենը առաջին օրվանից մտածում ենք, մենք չենք քվեարկելու, չէ։ Հա, այդ ամենա առաջին օրերից եղել է։ Մինչև վերջ մենք մտածում ենք, որ մենք չենք որոշելու։ Հիմա ասում եմ, ասեմ, երբ որ տենակ, որ ես տենց խնդում եմ, այդ նյարդային վիճակից է։ Լարված ես, Անուշիկ ջան։ Հա։ Մի լարվի։ Երբեք մի լարվի։ Կշարկից հետո ուրախ ենք։ Ինչի ես տխուր, ինչի ես լացում։ Ինչքան ես գիտեմ, դուք շատ հաճախ վիճում եք։ Կոպցում եմ։ Ես ստեղ յուրաքանչյուրի հետ եթե վիճում եմ, զուտ իրա լավի համար եմ վիճում։ Ամբողջ վիճաբանությունը ոնց Տաթևի դեպքում էր, այդ լարված իրավիճակը։ Այդ ամբողջ իրավիճակը սահմանված է մի հոգու հետ։ Չնայած անկեղծ լինեմ, Հալինում ա որ այդ ինչքան էլ դու հանգիստ լինես, հանում ա ունես։ Անուշ, քանի որ Անժելան ունի իմունիտետ, իսկ ես պատրաստ չեմ դուրս գալու, կներես Անուշ ջան։ Անուշ, բայց ստեղ պետք է լիներ ուրիշ անուն, բայց ցավոք սրտի, այսօր ես պետք է այս անունը գրեմ. Մարդ, տեսակ, որակ,
Այդ բարերը ինձ ասում է Անուշը ամեն օր, ու ես սա չեմ ուզում գրեմ, բայց ես ստիպված եմ դա անեմ։ Անուշը միակ մարդն է, ով հավատում է, որ ես կհաղթեմ։ Մնացածն էլ են հավատում, բայց նա սրտանց ուզում է, որ ես հաղթեմ։ Ու Անուշ ջան, ես հիմա գրում եմ քո անունը, ու ես հաղթելու եմ, ինձ կներես։ Անուշ, ցավոք սրտի, ես գտնում եմ, որ պետք է հրաժեշտամ Անուշին, բայց չէի ուզենա, որ իրար իրականում հրաժեշտայինք, սա ընդամենը խաղ է, ու այդպես եմ հարմար գտնում։ Անուշ, ես ամնի փոխարեմ պետք է լիներ ուրիշ անուն, բայց ցավոք ինքը ունի իմունիտետ, ու իմ կարծիքով հաջորդ ավելի թույլ մասնակիցը նախագծում այդ տվյալ անձն է։ Անուշ, այսինքն դու ինքդ քո դեմս կիրարկում։ Այո։ Ինչո՞ւ։ Որոշումս այդպես էր։ Ինչի հետ էր կապվում։ Ես ինքս այդպես ցանկացա, մնացածը դեռ չեմ կարող պատասխանեմ։ Այսինքն դու ստեղ չես ուզում մնաս ու չես ուզում պայքարես։ Շատ ցանկություն ունի մեծ, բայց չեմ կարող ոչ մի անուն գարել։ Անգամ եթե ողջ աշխարը լինի ձեր դեմ, դուք ինքներդ պետք է ձեզ հավատաք։ Մինչև վերջ ինձ հետ մնալու է միայն պայքարող մարդը։ Այսօր մենք հրաժեշտ ենք տալու Անուշին։ Իրականում ես համարում եմ, որ ամեն մարդ ունի իրաձեռքերի մեջ մեծ-մեծ հնարավորություն, ու ոնց կարա մարդեն իրա ձեռքով վերցնի և իր հնարավորությունը ձեռքից բացնի։ Ես հիմա ձեզ տալիս եմ ժամանակ Անուշին հրաժեշտ տալ։ Եվ նորից կկրկնեմ, երկույքս էլ իրեալիթի շոուի հաղթողը պետք է դառնա ամենաուժեղը և ամենապայքարողը։ Եթե անգամ գիտեք, որ առաջ ճանապար չկա, հիշեք, այդ ճանապարը կարող եք ստեղծել ինքներդ։ Շնորհակալություն, կարող եք հրաժեշտ տալ։ Սրդովը չէ, քսի չէ։ Սոսեր դավա դա։ Կյանքը շարունակվում է, սա ընդամենը շոու է։ Ալի գրկեն։ Սիր, հետ սրտի կտու իր տարե։ Հա։ Հաստեր։ Չէ, պատկերացնով բոլորը ինձ կկավի արգեին, իսկ ես որոշել էի հետե եղնաշ վարգություն, ես ինքս ինձ կկավարգեի, ես ասել էի, հետո ներդ հնարավորություն ստից որոշ ժամանակ առաջ, ես էլի նույն քայլը կենեի։ Ուղղակի չկարողանալով ոչ մեկի անունը տալ։ Ես ցավ կապրեի ինչ որ մե անձին, ուզենալ ստեղից հեռանալ։ Դրա համար որոշել էի, որ անկախ ամեն ինչից ես ինքս ինձ կվարգեմ։
Ce pată din mine renas? Ce din mine renas? Te cani oș unei hântiș, șat cherei. Uincă simți că de în ală voș caruga maștun că hasnel. Uzați masnacțel. Ce mă da de lovoș caruga linii neman pahesh. Vor maște caruana, timații nin cvearge. Te ceam și după ce ești poate din. Ես անակնկալի եկա, ես որ եղավ առաջիկ վարգությունը, այս այդ ժամանակվորից որոշեցի, որ եթե հաջորդ անգամ նման բան տեղի ունենա, ես ինքս ինձ կվարգեմ գա։ Մորակ, սաղ շարունակվելի։ Միանշանակ։ Anos. Քանի օր ես դիմացել եմ ասել ու նորից չեմ զլանա կրկնել նույն բառերս, ես անկեղծ կցանկանամ իրոք հաղթանակ Մայրամին, իրոք անկեղծ խոսք. Ես բոլորի համար չեմ, տարբերություն չեմ տերև ոչ մի հարցում, թե օգնելու, թե խորուրդի կաշկով, թե զուտ որպես մարդկային։ Չէ, ո՞վ էր եմ ձեզ դիտքերը։ Ես։ Սաղ հեջ, սրտիկն հեջ։ Ես չեմ կարող չունենալ։ Ունում շատ մեծ կամպյուր, եթե մի ամսում կոշտրել եմ 10 կիլո 300 գրամ, հաջորդ երկրորդ ամսվա ընթացքում, երևի 10 կիլո կոշտնեի քաշ, քանի որ նախագիծը լկել եմ արդեն, ես նորից կշարունակեմ նույն տեմպերով ու կկոշտնեմ քաշ։ Ժպիտըդ։ Ինչի՞ սրտիկ տարե։ Սաղ հետ եմ սրտիկ, հետ եմ ասում, սաղ հետ եմ կմեջ։ Ես բոլորին մաղթում եմ, ովքեր ունեն ավել նորդ քաշ, հետևողական լինել ամեն մեկը իրենց համար ու առողջ սնվեն։ Այդ ամենալավ ու կարևոր բանն է, ովքեր ունեն ավել նորդ քաշ, հետևեք ինքներդ ձեզ։ Ես բոլորի հանդեպ նույնն եմ եղել, շատ ու քիչ չեմ թերը երբեք, իմ կյանքում սա չի եղել նման բան, ես այդ տեսակ մարդ եմ։ Մակրությունս կպատանես, էլի հաշտուգազ մայք ետ կհարգնես, չմ դարձես, որ ես տղ չեմ, այն ասում։ Ինչ է հեզ երում կպայս։
Իդիմ միակ երազանքսոր դուստեղից լավ մարդ դարձած դուրս գաս։ Զուտ սրդանցիդիկ կցանգանամ քեզի Անժելա ջան։ Չի դեմ դու մեզ ինչ կցանգանաս, բայց ես քեզի կցանգանամ ու լավ մարդ ստիս դուրս գաս։ Այս պոստում չեմ դժվորա։ Ոչինչ, աշտում մար է։ Եկեք, վերջին անգամ միասին։ Ես քո խոնար ծառանդ եմ, ոնց կուզես։ Շատ-շատ։ Ինչի արաբոտը գրեչկա։ Ես աբարդ եմ ձեզանով երեխի։ Մենք եք ենք են քեզնով։ Քեզ լավն այն, մինչև դուրս գանք հանդիպենք։ Լավ օր է ձեզի։ Ծրագրում դիտեք, դեղինները վայելում են փուչիկներով փորձության իրենց մրցանակը։ Մենք շարունակում ենք հյուրեր ընդունել և այս անգամ մեր հյուրն է դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը։